անկեղծ ասած, մինչև հիմա չգիտեմ ինչու են այս հրաշալի մարդուն կնքել ձախ անունով, երևի ձախ դիրքով է գիտար բռնել, իրոք չգիտեմ, հավանաբար այդ մասին ինքը կամ նրա ընկերները կասեն, առհասարակ ձախը որևէ կանոնական երևույթի ճիշտ հակառակն է, օրինակ ասում ենք, չէ, ձախ գնաց ձախորդ օրեր, ձախողվել եւ այլն, բայց իհարկե մեր ձախն ուրիշ է, նա ձախ Հարութն է, Հարութ Պամբուկյանը, որ արդեն ավելի ճիշտ ընդամենը 65 տարեկան է եւ այն ինչ նա արել է, միշտ էլ աչ է եղել եւ լավը։ Նա այսօր մեզ հետ է։ Երկելու է, մեզ բոլորիս տեղափոխելու է հին Երևան։ Եվ այսպես եկեք ջերմորեն ողջունենք Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, հին ու բարի օրերի հարազատ ձայն, մեր լավ բարեկամ Հարութ Պամբուկյանին, մաղթենք նրան ստեղծագործական նոր ձեռքբերումներ եւ ամենայն բարիք։ Բարի գալուս սիրելի Հարութ, մենք ձեզ միշտ սպասում ենք եւ շատ ուրախ ենք, որ ձեր ծննդյան 65-ամյակի արթիվ մեզ հետ եք հայրենիքում։ Ձեր երգացանկի երգերը այսօր էլ զանազան առիթներով հնչում են ամենատարբեր բեմահարթակներից։ Դուք ձեր ձայնի ուրույն տեմբրով, կերպարով միացնում եք հայրենիքն ու սփյուռքը, մեր միասնական երազանքները ու կարոտը դարձնում մի գեղեցիկ ամբողջություն։ Եվ շատ հաճելի է, որ մեր երկրի անկախության օրվա արթիվ եք արժանացել վաստակավոր արտիստի բարձր կոչմանը։ Հարութ Պամբուկյանը լավ երգեր էր ընտրում, երգեր, որտեղ կային հույզեր, որտեղ կար մարդը իր սովորական ու անսովոր կրքերով, երազանքներով ու նաև թախիցով։ Հայ մեծ բանաստեղծուհի Սիլվա Կապուտիկյանի ստեղծագործությունները հայ լսարանին հայտնի էին դառնում նաև Հարութի կատարած երգերով։ Իր արտիստական տաղանդով այս մարդը կարողացել է արտահայտել բանաստեղծուհու ներաշխարի գեղեցիկ շերտերը։ Այս երգի հաջողության գաղտնիքը նաև այն է, որ երաժշտության հեղինակը Սասուն Պասկևիչյանն է։ Կարոտի պահին, լսենք արդին։ Yeah.
Երրորդ ալիք հեռուստացրագրի ռեժիսոր, մեկնաբան Արտավազդ Եղոյան. 60 թվականների վերջին, 70-ի սկզբներին մեր խումբը կազմավորվեց, սակայն մինչ այդ շվեդսկի սաստավ էինք ասում ու թոքով նվակում էինք Արեշի հին կինոյում, այս ժամանակ դեռ Հարութը մեր հետ չէր, հենց Հարութը եկավ, խմբի կեսը ծվրվեց գնաց, թե երաշտական սալի դառնաց, թե ինչ էր կապ չունի, հիշում ես, եւ մենք նորից կազմեցինք Էրեբունի խումբը. Այդ ժամանակ hard rock-ը տիրել էր Հայաստանին, ընդհանրապես սովետական միության բոլոր երկրներում, բոլորս կապկում էինք Deep Purple, Uriah Heep եւ այլ, անձամբ ես իմ երկացանկի մեծ մասը Deep Purple, Uriah Heep այդ գործերն էին, այո, Ֆուլնել, բոլոր երկերն էլ ես կատարում էի եւ ուրախ էի, որ Գիլանի պես ֆալցետով պահում էի, բայց երբ Հարութը հայտնվեց, կարծես ազգային զարթոնքը սկսեց մեր անսամբլի մեջ, մեր խմբի մեջ, նրա կատարած զգուշանական երգերը մեզ յետդարձի բերեցին ազգայինին, հասկանում եք, սա ուրիշ բան էր, նրա կատարած յուրաքանչյուր զգուշանական երգ, որ մինչև այդ մենք ծանոթ չէինք, մեզ համար դառնում էր մի գանձ, մի մարգարիտ եւ մտնում մեր երգացանկի մեջ, մի ամբողջ բաժին Հարութը հայերեն էր երգում, երկրորդում բեք վոկալ էր անում ինձ կամ մյուս երգիչներին, մեր Լուսաուկի Ռուզաննային, որը հետո իր կինը դարձավ, մի խոսքով ուզում եմ ասել, նրա գալը բերեց իր հետ շատ ու շատ հաճելի բաներ, ամենակարևորը ազգային մշակույթի զարթոնքը հենց այդ տարիներին, երբ մենք խելակորույս կապկում էինք բոլորին։ Անսիրայ գետակ, հեղինակ Արմեն Մանդակունյան, իրավակ ընկերոջը ողջունում է Ռազմիկամյանը։ Մտածում եմ ապիր նստած ալուշ լիարիս, աչքերս թաց հոգիս պապակ, կյանքս դատարկ, ջանս առանց կեր, շուրջ ես սախունք, ախ շուրջ ես վարդեր, թապարում եմ ես անդարբեր, ինչպես կարող եմ ես ապրել, ջանս առանց քեզ, անցիր այ գետա, քո ճամփորդ, էլ ինչ ես կանգնել, ինձ նման անցիր այ գետա, քո ճամփորդ,
Կան երգեր, որոնք մեր ականջին նստում են միայն եւ միայն մեկ երգչի կատարմամբ։ Վահան Տերյանի բանաստեղծության հիման վրա ստեղծված այս երգը միշտ կապվում է Հարութի հետ։ Բայց այսօր երգը հնչել է մի այլ մեկնաբանությամբ, այլ գույներով ու զգացումներով։ Եվ վստահ եմ, որ դա գեղեցիկ նվեր կլինի մեր հոբելյարի համար։ Դիմավորենք Քրիստինե Պեպելյանին եւ լսենք Տարիներ, Տարիներ երգը։ Տարիներ կսահեմ, կմեռնեն երազները բոլոր։
Երաժիշտ Խաչիկ Սահակյան։ Երկը իրականում Արամ Ասատրյանի ռեպերտուարի երկերից է, եւ գրել է երկը երաժշտությունը նկատի ունի, մի լավ ընկերը Լևոն Աբրամյանը, որ հիմա ապրում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ ունի շատ հրաշալի ստեղծագործություններ։ Ուղղակի 90 թվականին, երբ որ մենք առաջին անգամ Ամերիկա գնացինք եւ հանդիպեցինք Հարութի հետ, միջև այդտեղ ենք իհարկե ծանոթ, Հարութը շատ հետաքրքիր իդեա տվեց, այսինքն ուզում եմ ասեմ համահեղինակն է այս երկի ինչ առումը, որտեղ երկը կատարվել էր 6-8 տարբերակով, Հարութը հասկացավ, որ այդ երկի իրական ձևը ռոմանսն է եւ այդ իմաստով շատ մեծ բացահայտում արեց երկի մեջ Վահան Տերյանի հրաշալի բառերով, որի համար շնորհակալություն իրեն, բայց ամեն դեպքում ուզում եմ, որ ժողովուրդը իմանա, որ սա Արամ Ասատրյանի շատ լավ ընկերոջ, մեծ երաժիշտ եւ երգիչ, նաև Հարութի ընկերոջ ռեպերտուարից է։ Հարութի հետ կապված կուզեմ ընդամենը մի փոքր համատություն անեմ, այն ժամանակիները, երբ որ Հարութը սկսեց արդեն ստեղծագործել եւ երգել, որոնք որ արդեն հասան մեզ, ես ցանկ ասեմ, ինքը փողոցի, քաղաքի, քաղաքային ֆոլկլոր տենց հասկացություն կա, չէ՞, բոլորի, այսինքն այն ջիգարով երաժշտությունը ինքը հանեց CD-ների մեջ, հանեց կասետների մեջ, հանեց մեծ բեմեր եւ հակառակը մեծ բեմը հասանելի դարձրեց ժողովրդին։ Իմ կարծիքով Հարութի ամենա մեծ արժանիքներից մեկը է դա, որ ինքը ստեղծեց այդ կապը, որ միջև այդ չկար, կար պաշտոնական երաժշտություն եւ կար փողոցի երաժշտություն։ Ես միշտ ասել եմ, այ ինքը կարողացավ ստիպել, որ փողոցի երաժշտությունը դառնա այն աստիճան, ուրեմն գրավիչ, ինքը սարքեց եւ երգեց, որ ինքը դարձավ մեծ բեմերի երաժշտություն, որի համար նորից քեզ շնորհակալ եմ, Հարութ ջան։ System of a Down հանրահայտ ռոք խմբի վոկալիստ Սերժ Թանկյանին, երբ հարցնում են, թե որ խմբերից եւ երգիչներից է ազդվել, նա միշտ պատասխանում է. Rolling Stones, Beatles, Ray Charles, Louis Armstrong, եւ տալիս է մի մարդու անուն, որը 70-ականների Երևանյան հին ու բարի օրերի սիմվոլներից մեկն էր։ Խոսքը իհարկե Հարութ Փամբուկչյանի մասին է։ Ով գիտե, երկում է Արսեն Սաֆարյան։ Կապույտեի քո աչքեր, ծովի պես այս մաքուր, ինչքան եմ կարոտել ես նրանց, ծափում էր ծովը կապույտ, ծափում էին աչքերը քո, լալիս էր իմ հոգին դառնացած, ծափում էր ծովը կապույտ, ծափում էին աչքերը քո, լալիս էր իմ հոգին դառնացած, ով գիտե, ուր պիտի գնաս դու այս աշխարհում, ով գիտե, ուր պիտի գնամ ես, ինչ որ ես ունեի քեզ տվի այս կյանքում, իսկ կարոտից այդ ոչինչ չմնա, որ վախթե ուշ գնաս բարով, պիտասենք որ գնանք մեր ճամփով բաժանված, ներիր ինձ խենթիս անհոգ, ես ինքս եմ ինձ արդեն դատել, ապրելով լոկ քեզանով քեզ հաճախ չեմ նկատել, ներիր ինձ խենթիս անհոգ, ես ինքս եմ ինձ արդեն դատել, ապրելով լոկ քեզանով քեզ հաճախ չեմ նկատել, հիմա երբ չկաս արդեն եւ ինչով էլ ինձ կախարդեն, մորմոր հուր
չգիտե, շատ կմնա այս ափում, իսկ ծովին կարոտիցդ ոչինչի մնա. Չովերից կախարդեն, մոր ոգում եմ անվերջ, քո կարոտից արիք լինքնել չգիտե, շատ կմնա այս ափում, իսկ ծովին կարոտից զատ ոչինչ չի մնա, իսկ ծովին կարոտից զատ ոչինչ չի մնա. Տարեկան է, եմ 16, սպասվա, թե երբ պտինք 20 դարնա։ Իսկ 20-ից բարձրներն էր մտածնեին, արա ինչ կայֆ էր, արա երբ որ 20 տարեկան էինք։ Մենք չենք լինի 20 տարեկան, մեր յանքում երյանքություն, որ խշում էր առանց առի, անհատնում գած սիրո բարիք, որով լցված էր իմ հոգի, ու ես հիշում եմ իմ մանկության, անհատնում գանձը բարության, առաջին սերց, որ երբեք չի կրկնվի, կարապի երկ, որ երկվում է մի անգամ, վերջին անգամ, մենք չեն լինի Սանտարեկան։ Հարութ Փամբուկյանը 65 տարեկան է։ Արդեն 65 տարեկան է մի մարդ, որը ժամանակին հավերժ ջահելության խորհրդանիշն էր Երևանում։ Ճիշտն ասած, հիմա էլ նույն Հարութն է։ Բարի, շողարցակող կայտառ աչքերով, բայց ասենք նաև արդեն մի քիչ ավելի թախծոտ աչքերով։ Սիրելի կնոջ Ռուզանի կորուստը ծանր հարված էր նրա համար։ Իբնե երաժշտական տղա էր Հարութը, գիտար, սաս, բուզուկի, դհոլ, դաշնամուր, ինչ ասես, ահա նրա մանկությունը։ Այնուհետև նոր Արեշի աղմկոտ փողոցներում տղայական ազնիվ բախումներ, սիրահարություններ ու հուսախապություններ, երաժշտություն, պատանեկան խենթություններ, մի խոսքով իսկական երևանյան ջահելություն։ 1975-ին Հարութի կյանքը մի նոր շրջադարձ ապրեց, կարճ ժամանակով մեկնեց Լիբանան, այնուհետև Միացյալ Նահանգներ, որտեղ երկու ամսից թողարկեց առաջին ալբոմը՝ «Ուր է իր Աստված»։ Սկզբնական շրջանում երգում էր Լոս Անջելեսի հայկական ակումբներում, իր սրտառուջ երգերով հայրենակիցներին նվիրելով հայրենիքի մասին հուշերի հուզիչ ակնթարթներ։ Ամբին
Տարագիր հայերի զգացումները լավ հասկանալով եւ հավատարիմ մնալով իր երաժշտական նախասիրություններին, Հարութն իր երգացանկում ներառում էր հիմնականում տոհմիկ ազգային ժողովրդական ստեղծագործություններ։ Նրա կատարմամբ ամենուր թնդում էր Անդրանիկ Փաշա, Սասունի Օրորը, Մշո Աղջիկ եւ նման երգեր, բայց ամենամեծ հաջողության հասավ Ռեքվիեմ ալբոմով, որը կազմված էր տաղանդավոր բանաստեղծ, երաժիշտ եւ երգիչ Արթուր Մեսյանի երգերից։ 1988 թվականի դժվարին եւ ոգեղեն օրերին եկավ Երևան եւ Հրազդան մարզադաշտում մի մեծ համերգ տվեց, առնելով հայրենիքի կարոտը եւ իր որդիական պարտքը տալով իրեն կարոտած ժողովրդին։ 1996 թվականին հայ հեղինակային երգի մեծ վարպետ Ռուբեն Հախվերդյանի հետ թողարկեց երգը նաեւ Աղոթքի ալբոմը, իսկ առհասարակ Հարութ Փամբուկչյանը թողարկել է շուրջ 30 ձայնասկավառակ։ Եվ այսօր էլ Հարութը բեմում է աշխարհի բոլոր հայաբնակ վայրերում, այսօր էլ իր երգերը հնչեցնում է որպես աղոթք, այսօր էլ արժանանում է արտիստի համար ամենակարևոր գնահատականին՝ մարդկանց երախտագիտությանն ու ծափերին։ Բայց Հարութը որքան էլ որպես ինքնասփոփանք ասի, որ մանկության ընկերներից շատերը Լոս Անջելեսում են եւ կարծես թե նոր արեշի կարոտը նրանցից առնում է, միևնույն է, իր սիրտն այստեղ է, իր Երևանում, իր իսկական նոր արեշի հարազատ թաղերում, իր իսկական հայրենիքում։ Լոս Անջելեսի հետ ինձ կապում են իմ հիշողությունները։ Կնոջս այնտեղ կորցրի, հարազատներից մի մասն այնտեղ է թաղված։ Չգիտեմ, թե ժամանակի ընթացքում կյանքն իմ առջև ինչ կբերի, կգամ թե չեմ գա, բայց Երևանը մնում է իմ քաղաքը, որը շատ եմ սիրում, ասում է Հարութ Փամբուկչյանը։ Եղեռնի հուշակոթողը կառուցելուց հետո Ձախարութը ապրիլի 24-ին իր դասընկերներին կոչ է արել գնալ ցիցեռնակա բերդ եւ ծաղիկներ դնել։ Վերադառնալուն պես դպրոցի ղեկավարությունը մեծ աղմուկ է բարձրացրել, փորձել են հեռացնել դպրոցից, բայց երաժշտական ունակությունների համար վերջին պահին խնայել են։ Հարութը հիշում է, թե ինչպես իր հայրենադարձ ծնողները ամեն ապրիլի 24-ին սենյակի մի անկյունում մոմ էին վառում։ Խոսք Սիլվա Կապուտիկյանի երաժշտությունը Լևոն Սևանի, «Թե աչքերս քեզ որոնեն»։ Երգում է Զարուհի Բաբայան։
Նկարիչ երաժիշտ Աշոտ Թադևոսյան։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր գտնում եմ այս հրաշալ դահլիճում հրաշալի մարդկանց, հրաշալի երաժիշտների հետ, իմ հին լավ ընկերների, ու գտնում եմ երկու լեգենդի մեջտեղը, սարքյանքս տառապում եմ։ Բայց 45 տարվա մեր լավ ընկերներն են, ու շատ սիրում ու հարգում ենք իրար մինչև այսօր։ Չկա մի մարդ, ով երբևէ չհիշի իրեն 20 տարեկան հասակում։ Միակ բանը, որ իսկապես հետ չես բերի։ Երբ այս երգը երգում էր Հարութը, մարդկանց թվում էր, թե ոչ թե նա, այլ հենց իրենք են երգում, որովհետև այնքան բնական ու մարդկային էր նրա կատարումը։ Այս երգը հնչում է բոլոր նրանց համար, ովքեր այլևս չեն լինի 20 տարեկան։ Երգում է Սոնա Ռուբենյանը։ Երկրի
Կենթանի լեգենդ Հարութ Փամբուկչյան։ Նախ շնորհակալ եմ այստեղ լինելուս համար ձեզանից բոլորից եւ գիտեք ինչ առաջին հերթին ձեզ իմ սիրելի ժողովուրդ, որ 38 տարիներ շարունակ կապված եք մնացել իմ երկին, գնահատել եք իմ տարիների այս կրտնաջան աշխատանքը եւ միևնույն ժամանակ երկերկոց իմ սրտին ամենահարազատ, ամենասիրելի հաղորդումներից մեկն է, ամենի ճիշտ, ոչ մի շռալություն, ավելորդ շռալություններ չկա որևէ մի երգի հանդեպ, ինչքան որ երգում է, այդքան էլ ծափահարում է, դրա համար ես ուզում եմ բոլորդ մի հատ ծափարենք երկերկոցին, ժողովուրդ ջան։ Ես այսօր այստեղ տեսա կատարումների մի ձև, տարբեր մի ձև, որ Հարութ հասկացողությունից շատ հեռու է, շատ հեռու եւ շատ դիտվեք, ասեմ, երևի ես այդքան տարի առաջ այդ երկերը զանագրել, երևի ես չկարողանայի այս ձևի մտածել, որ հիմա ինչպես են երգում մեր երկրի երգչուհիները, ես մինչև հոգուս խորքը զգացված եմ, որ այս իմ երկերի վրա տարիները, որ ես երգել եմ, մարդիկ իրենց ժամանակն են դնում, ուժ են դնում, սովորում են ճիշտ կատարել երգը, ինչ որ մի բան էլ Հարութից մի քիչ էլ ավելի լավ է, ժողովուրդ ջան։ Երեխեք ջան, ապրեք բոլորդ, Ռազմիկ ջան։ Հարութ Փամբուկչյանի երգերը ձեռքից ձեռք էին անցնում։ Ավակ սերնդի մարդիկ կհաստատեն, որ հին սովետական մագնիտոֆոններով մարդիկ լսում էին նրա երգերը եւ իրար փոխանցում։ Նրա ձայնն ու ընտրած երգերի բովանդակությունը թարմոթ էին հատկապես երիտասարդների համար։ Այն, ինչ պաշտոնապես այնքան էլ չէր քարոզվում, ասվում էր նրա երգերում։ Կերտվում էր մայրաքաղաքային երգի յուրօրինակ ավանդույթ։ Վկան օրինակ Նորայ Ժամհարյանի այս երգը, որը հատուկ հուզականությամբ լսում են նրանք, ովքեր արդեն 50-ից անց են։ 50 տարի մեզ հետ Արամեն է։ Չզգալով տարեց տարին
ինձ խապելով ծերացնում էր լուսին ամեն մի երեկո, ինձ երգելով ընջեցնում էր ու չզգալով տարեց տարի, ինձ խաբելով ծերացնում էր. Հիսուն տարի կոտրեց կուրս, սև մազերս թափեց որս, ծերությունս չոքեց դուրս, էլ ես ումից տեն եկան, բայց ու մնաց, ինձ համար էլ այս աշխարում մի թիթերի կյանք չմնաց, կիսատ գործս որդուս թողի բացատրելու ժամ չմնաց, ինձ համար էլ այս աշխարում մի թիթերի կյանք չմնաց, կիսատ գործս որդուս թողի բացատրելու ժամ չմնաց. Հիսուն տարին կոտրեց կուրս, սև մազերս թափեց կուրս, ծերությունս չոքեց դուրս, էլ ես ումից առնեմ Արտավազ Եղոյան,
Այս սերունդը նույն ավելի ոգևորաչափ է ընդունում Հարութին։ Նույնիսկ կատակով ասում եմ, այ ընկեր ջան, սառնարանի դուռը բացում եմ, քո ձայնն է գալիս, հարթուկը միացնում եմ, քո ձայնն է գալիս։ Այսինքն ժողովուրդը ավելի է սիրում, քան ժամանակին։ Հո համաձայն ես այդ բանը։ Ես ավելացնեմ, Ժողովյան, ես հրավիրվեցի 4-5 տարի առաջ կարծեմ ուսանողական տոնակատարություններ եւ համալիրում համերգ ունեցանք, իդեքե երիշները միշտ նայում են ինձ, ինչքան մարդ է եկել, ով է եկել, ասես նայցի վարագույրի առանցից տեսնեմ 18-ից 20, 21, 22 տարի, ասի ես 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 երեխեք համար ինչ պետք է երկեմ, որ ես երեխեք ծապարեն, վախ են գավ մեջս մի անգամից, բայց խաչը սանեցի, բարձրացավ եմ, և առաջի երկը, որ երկեցի ուվացում է առավոտը, և այդ երեխեքը սկսան չարունակել այդ երկի մինչև էր ճասի, իա, սրանք իմ երեխեքն են, ասում եմ, ուրեմն տան մեջ, այդ երկերը, որ ես ձայնագրել եմ, Ժողովուրդ ջան, դեռ այդ երեխեքը դեռ ծնված չեն եղել, ու տան մեջ միասին, ուրեմն տանիքի մեջ այդ երկերը լսելով, և ես մնացել եմ տարիքով ավելի մեծ, բայց մնացել եմ նորից այդ ջայելի սերունդի երկիչը, ես կարամացնեմ, Ժողովուրդ ջան, բոլոր նկատել եք, թե ինչ գեղեցիկ սերունդ ունենք, ինչքան գեղեցիկ են հիմա մեր աղջիկները, մեր երիտասարդությունը, մեր ջահելները, ճաշակը, հագնվածքը, քայլուձևը, նիստուկածը, այ ես ձեր ծավալանեմ ես։ Հարութի երաժշտական նախասիրություններն էին ռոքնռոլը, ժողովրդական երգերը, շանսոնները։ Նրան իր ընկերների հետ հրավիրեցին Կոմիտասում գտնվող Պրագա ռեստորան, հետո սկսվեցին ռեստորանային տուր ու դմփոցները, որովհետև շատ հաճախորդներ շաբաշներ շախտալով 15 անգամ նույն երգել էին տալիս, բայց Հարութը հնազանդ տղաներից չէր, բռունցքներով կռվի էր բռնվում նրանց հետ, հսկայական փողերը թողնում դուրս էր գալիս։ Հիմա եկա ասեմ քեզ, երգում է Սիլվա Հակոբյանը։ Yeah.
Ինչի մասին էլ երգեր Հարութը, միևնույնն է, կամա թե ակամա երգում էր սիրո մասին, սերը հորդում է նրա երգեցողության ելևէջներից, մեզ ավելի բարի ու պայծառ դարձնում, հիշեցնում մեզ համար նվիրական այն օրը, այն ծառուղին, որտեղ ամեն ինչ տեղի էր ունենում առաջին անգամ։ Հիշում եք այս երգը, «Սիրում եմ քեզ»։ Երգում է Սոնա Շահգելդյան։ Սիրում եմ քեզ, մոռացել ես, սպասեցի ես քո ճամփին, անցավ կյանքս, երազներս անցավ գնաց, սերս մնաց, սիրում եմ քեզ, սիրում եմ քեզ, գնա, գնա ուրիշին դու հավատա, գնա, էլ քեզ չեմ մոռանա, ափսոս կյանքս անցավ գնաց, սերս մնաց, սիրում եմ քեզ, հոգուս վրա վերք թողեցիր, հիշում եմ քեզ, ժամանակներ, համբույրներով, քո աչերով ինձ այրեցիր, սիրում էի, հոգուս վրա վերք թողեցիր, սիրում եմ քեզ, սիրում էի հոգուս վրա վերք թողեցի, սիրում եմ քեզ։ Հարութը միշտ հիշում է, ինչպես էր օպերայի բակի նստարաններին նստում սիրած աղջկա հետ, և երազում ապագայի մասին,
իր համար բացվող նոր առավոտների մասին։ Նա այսօր էլ լավատես մարդ է, մանավանդ ոգևորվում է Հայաստանի նոր սերնդով, առաջադեմ ջահելներով, ինչպես ինքն է ասում, տաղանդավոր երեխեքով և առհասարակ հույսը երբեք չի կորցնում։ Միաժամանակ ցավով նկատում է, որ նրանց մի քիչ պակասում են գիտելիքները։ Հարցազրույցներից մեկում ահա թե ինչ է ասել. «Ես ասում եմ կարդացեք, շատ կարդացեք»։ Ինձ ասում են կարդալն ինչ կապ ունի երգելու հետ։ Ասում եմ, երբ կարդում ես, նախ հոգիդ է հարստանում, հետո այդ երգն արդեն ուրիշ կերպ ես հասկանում, հետևաբար ուրիշ կերպ էլ երգում ես։ Լսում են, մտածում են, հասկանում են, որ ասածիս մեջ դրամաբանություն կա։ Ես ինքս 55 տարի է երգում եմ, բայց զգում եմ, որ դեռ սովորելու բան ունեմ։ Երբ Հարութին հարցնում են, իսկ երբևէ հոգնում ես, ասում է, ինչպես կարելի է հոգնել այսպիսի ժողովրդի առաջ։ Ես իմ հոգնությունը չեմ զգում։ Երբ ես իմ ժողովրդի կողմից հետադարձ էներգիան զգում եմ, չեմ հոգնում։ Հակառակը, ամեն կերպ ուրախանում եմ, նոր լիցք ստանում ժողովրդից։ Որտեղ որ հայություն է, ուրիշ ձևով հնարավոր չէ։ Մարդիկ ժամանակին երգելով կռվի են գնացել։ Ոչ մի երևույթ, արվեստի ոչ մի երևույթ այդքան ուժ չունի, ինչքան երգը։ Բայց որ երգի միջոցով երգողն է այդպես արտահայտվում, ես պատկերացնում եմ, ինչքան ուժ է տալիս մարդկանց։ Ժողովուրդն այդպես է զգում, որ իր երգիչն իր հետ է։ Ես բեմից խաբել չեմ սիրում։ Ժողովրդին եթե բեմից խաբես, ժողովուրդը կզգա, անպայման կզգա։ Մեկ անգամ կլսի քեզ, երկրորդ անգամ և երրորդ անգամ էլ չի գա քո համերգի։ Ես չեմ խաբում, մինչև վերջ անկեղծ եմ։ Ես ամեն շաբաթ մի տեղ երգում եմ։ Ես հայերեն եմ երգում արդեն 40 տարի, և դա իմ կյանքն է, իմ ամեն ինչն է։ Մեր ժողովուրդն է, կապ չունի հայրենիքում, Փարիզում, թե ուրիշտեղ։ Հաճախ չէ, որ այստեղ եմ լինում, բայց այստեղ ավելի ոգով եմ երգում։ Ես ժողովրդից վերցրածն եմ տալիս ժողովրդին, այս ժողովուրդն է ինձ հարուստ ցարքել։ Հեսա ձախարութը միատ ձախցերով ձերում եմ դլինում ագի։ Ես այսօր թողնում եմ քեզ իմ սերդեմ, իմ սերդին այսօր մի նոր գրք է ավելանում, ու իմ սերդը բաղվաճուղի ճուղին աման օրվում է աշտանքամուծ, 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 ո քամի քամի բոգիր իմ սերդն ավելցավի, հետո ամբուրիր բլոգված կերդը ծարի։ Ես ունեմ տղա, նա ինձ տիրություն անում։ Ես տարիքով մեծ եմ, բայց մնում եմ երեխա, ուզում եմ մեկն ինձ տիրություն անում, և ուրախ եմ, որ այդ մեկը իմ որդին է։ Ուզում եմ նրան ամուսնացնել, որ աղջիկ ունենա, անունը կնոջս, Ռուզիկիս անունը դնեմ, այդպես նա նորից կապրի։ Ահա թե ինչպիսին է Հարութ Փամբուկչյանը, հավերժ ջահելության խորհրդանիշ ընդամենը 65-ամյա արտիստը, միշտ տաղանդավոր մեր սիրելի ձախ Հարութը։ Ես աշխատում եմ քեզ իմ սերդեմ, իմ ախուն այսօր մի նոր վերք է նամում, ու իմ սերը բաղվաճուղի, բաղվաճուղի ճուղին աման օրվում է աշտանքամուծ, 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 ո քամի քամի բոգիր իմ սերդեմ ցավի, հետո ամբրի բնոտված կերը ցավի, թմեկ է ցավ ճարի, ցարին թող ցավ ճպաճարի,
սպասեցի քեզ շատ երկար, դու չեկար, անվերադար, մի ճանապարհի վրա դու անցար, անդարման մի վերք թողիր իմ սրտում, սպասեցի քեզ շատ երկար, դու չեկար, տարիներ ասանցա, մեր սերլու արձունքները հուշ դարձա, երազները ծանտան, մայրամուտի վերջին շողի, երասները սանգան, մայրամուտի վերջին շողի լսենք Հարութի այս կատարումը, այն իր ոճով ու բնույթով յուրատեսակ նոր շերտ է բացում տաղանդավոր արտիստի երգացանկում, նորովի բացահայտում այս արտիստի կերպարը։ Լսենք My Life, ձախ Հարութ։ Համո Շահյանի բարերով և Նարեկ Դուրյանի երաժշտությամբ այս երգը ներկայացնում եմ ձեզ։ Ուզեցիր, որ ես քեզ տիրություն անեմ, ու ես անտեր մնամ, ամեն ինչ տանեմ, տեղը ոչինչ չառնեմ, ու քեզ ընկեր մնամ, դու իմ արևն առար, և ուզեցիր շնորհակալ լինեմ, ես անարեմ մնամ, բայց քո բախտի համար արևագալ լինեմ, դու ուզեցիր, որ ես քեզ թողնեմ գնամ, բայց եվ քոնը լինեմ, արցունքի մեջ մնամ, ուսեքի մեջ մնամ, եվ քո տունը լինեմ, ոչ կարգին քնել եմ աշխարում, ոչ կարգին
արդուն եմ մնացել, ոչ տուն եմ ունեցել մի կարգին, ոչ կարգին անտուն եմ մնացել, սրտիս պես վարվել եմ անկրակ, արվելով տրվել եմ բոլորին, և սակայն սրտիս պես աշխարում, ախ բոլորից թաք ունեմ մնացել, գուշակեցեք խնդրեմ մարգարանը, հիմա ես զրճորտը լինեմ, թե մինչև երբ պիտի իմ տան մեր, միակ ավելորդը լինեմ. Ուզեցիր, որ ես փոխվեմ հազար անգամ, բայց եվ հինը մնամ, կեզ ուրիշին տվիր, եվ չուզեցիր անգամ, որ ես իմը մնամ, դուզեցիր, որ ինձ քո մեղքերով չապեմ, ու մեղքի տակ մնամ, քո մեղքերի վրա իմ աչքերը փակեմ, և անգիտակ մնամ, դու իմ արևն առար, և ուզեցիր, որ ես շնորհակալ լինեմ, ես անարեմ մնամ, բայց քո վախտի համար արևակալ լինեմ, ոչ կարգին քնել եմ աշխարում, ոչ կարգին արդուն եմ մնացել, ոչ տուն եմ ունեցել մի կարգին, ոչ էլ կարգին անտուն եմ մնացել, սրտիս պես վարվել եմ անկրակ, արվելով տրվել եմ բոլորին, և սակայն սրտիս պես աշխարում, բոլորից թաքուն եմ մնացել, գուշակեցեք խնդրեմ հիմա մարգարեներ, հիմա ես ձեր ճորտը լինեմ, թե մինչև երբ պիտի իմ տան մեջ, միակ ավելորդը լինեմ. Ոչ կարգին արդուն եմ մնացել, ոչ տուն եմ ունեցել ես մի կարգին, ոչ էլ կարգին անտուն եմ մնացել, ինձ հանգիստ թողեք մարդիկ, ես մարդ եմ ու արտիստ, ես եմ ամենից հարուստն այս աշխարում, ես եմ տերը այս պարզ գիշերի, այս լուսնի, այս աստղերի, այս կյանքի ու իմ բախտի, դե ուշակեցեք մարգարանե, ես ձեր ճորտը լինեմ, թե մինչև երբ իմ տան մեջ, միակ ավելորդը լինեմ. Thank you.
Դախամին է աշնան, պեժերի տետ խաղում, Եվ անձրև նգարնան, բուրդեմ գիս եմ աղում, Երբ սիրում է սից, Դա արևն է այրող, թապանցում մաշկիստակ, ու զեպյուրն է ժոյով, իր շնչով մեղ մուտակ, Երբ սիրում է սից, Դա եվ այս է եվ այն, անսկիզ ու անվերջ, ու հազար ու մի բան, որ լծվում է իմ մեջ, Եվ խլում իմ ուժեր, Երբ սիրում է սից, Դա կոչիշն եմ արող մեր սիրում անգողնում, Որ տալիս է ինձ դող աչքերիս մեջ լցնում, Կմ շանքի արձունքները, Երբ սիրում Դժուրխն է մեր դեմ դիվային խաղերով Եվ երկինք ու եդեմ դարված աստո ձերքով Եվ սիրում է սիտ Դալույսի մեջ մթան բերգրանքն է վարվող Եվ պրպուրն ովկյանի մատներիտ մեջ հալվող Եվ սիրում է սիտ Համարմին սկրկոտ, կո ձերքով խմարված, Համարմին ատքանվոտ, եվ ասվար ու կամված, ու մեր մեղն կրգվանքներ, երբ սիրում է սինց, դա մեր հևքն է կնքուշ, հիշերվա մեջ անում, տրդունչները անուշ, որ մերնում են դարնում, Մեր վերջին կարոտները, երբ սիրում ես ինձ, երբ սիրում ես ինձ, երբ սիրում ես ինձ, դու ինձ Հավակները հիշեցին երիտասարդները, եթե չգիտեին իմացան։ Կարևորն այն է, որ այսօր մենք ներքուստ հարստացանք, ավելի բարի դարձանք, երկեցողության ճաշակ ու բնական զգացմունքներ տեսանք։ Հարութ Փամբուկյանը մեզ նվիրեց այս օրը, մենք էլ փորձեցինք իրեն նվիրել մեր հարգանքն ու սերը, իր մարդկային կերպարին, իր երկաթ ստեղծագործություններից հորդող տաք ու մարդկային ասելիքին։ Մեզ դիտում են նաև Սփյուռքում, որտեղ միշտ էլ սպասված մարդ է մեր հաղորդման հերոսը։ Եվ ինչ լավ է, որ նրա ներկայությամբ և նրա երգացանկի երգերով մենք զարդարեցինք այս օրը, օր, որ հաստատապես ավելի մեծ ժամանակի արժեք ունի։ Եթերում Երգեր Քոցներ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Հարութ Փամբուկյանի հետ։ Շնորհավոր ծնունդդ, մեր սիրելի բարեկամ, կեցցե հայ երգը, կհանդիպենք։